Կառավարությունը նախագիծ է գրել էր անհետաձգելի ռեժիմով եւ մենք առաջին ընթերցումից առաջ հանձնաժողովի նիշ չէին կարել եւ եթե հիշում եք Դալիճում մեր գործընկերները շատ հարցեր էին ուզում տեսնեին այս ծառայության ստեղծման եւ գործող իշխանությունների փոխհարաբերությունների ապագայի նկատմամբ եւ այսօր տեսնում ենք որ բացակայեն մեր ընկերները որտեղ հենց բովանդակային քննարկման փուլը մենք այստեղ կարող ենք անել շատ ճիշտ կլիներ այսօրվա առիթ օգտագործել եւ եթե հարցեր կային գնանք այդ նաեւ պարզաբանումների ճանապարհը որովհետեւ ստեղծում է նոր մարմին ես իմ ելույթում լեգումանիսի ժամանակ ասացի որ մենք այս մարմինը գուցե պետքա ունենայինք երբ որ անկախություն ձեռք բերեցինք ունենալով շատ բավականին լավ ռեսուրս բավականին ազդեցիկ սփյուռք եւ դրա հիման վրա նաեւ մարդկային լավ ռեսուրս KGB-ի այդ բանից անցնելուց, երբ որ ստեղծվեց ազգային ապահովության ծառայությունը, գուցե հարմար պահը դա էր, որ այդ պահին առանձնացվեր արտաքին հետախուզությունը, ինչ-ինչ պատճառներով դա չեղավ։ Բայց կառավարության մեր ծրագրում սա նշված է եւ անհետաձգելին հենց խոսում են մասին, որ տվյալ կառույցը առանձնացնելով ինքը ձերքաբերում ոչ միայն ինքնուրույն կայանալու հնարավորություն, այլ նաեւ նրա աշխատանքին այլ անուղակի խոչընդոտները կսկսեն բացակայել։ Որտեղ երբ որ մեծ կառույցի մեջ է, որտեղ կան այլ ծառայություններ եւս, եւ այդ ծառայություններին անհրաժեշտ լինի ստիպված ծառայության ղեկավարը մեկ-մեկ որպես աջակցություն օգտագործումը նաեւ մի ծառայությունների իր իրավասությունները այլ բնույթի ծառայությունների մեջ օգտագործեն։ Դրա համար անջատելը տալու են միայն քաղաքական հնարավորություններ, իսկ արտաքին հետախուզությունը մեր վիճակում գտնող պետությունների համար կարծում եմ ելույթների ժամանակ ավելի կբացվենք եւ ես կարծում եմ որ հարցեր եթե կան պարոն Գրիգորյանին որտեվ ինքը ծավալուն է նորա եւ այստեղ հիմնական գաղափարը ստեղծելն է մնացած փոփոխությունները կյանք ստիպի պարոն Գրիգորյան որ մենք այդ փոփոխությունները երբ որ արժեսուն լինանա այս ծառայության բնույթից ելնելով մենք անկաշկանդ գնանք այդ ճանապարհով ես չեմ ասում նաեւ ծառայությունը ինքը պետքա պատշաճ նաև ունենա վերահսկողական մեխանիզմներ, որպեսզի լինի ավելի պաշտպանված։ Վերահսկողական մեխանիզմները կարող են ազգային ժողովում կարա լինի, այլ գործիքակազմերի միջոցով, կառավարության գործիքակազմերի միջոցով, իր անվտանգության միջոցների հաշվում ինքը փակ ծառայություն է։ Այդ փակությունը գայթակղությունը շատ մեծ է ամեն ինչ իմանալու բացելու։ Դրա համար այսօր ես հարցերի միջոցով մենք կարողանանք ճշտենք բովանդակության այն մասերը, որը որ հնարավոր է մեր ազգությանը զուտ քաղաքական որպես ուղենիշ ցույց տանք։